Եղանակային պայմանները արհեստական դաշտում է եղանակին խաղալը երկու թիմերի համար շատ դժվար էր։ Դրա համար առաջին պլան էր դուրս գալիս բնավորությունը կամ այն հատկանիշները, կամքը, չէի ասի, որ անձասարը կամ բնավորություն ցույց տվեց, չէ, երկու թիմերն էլ իսկականից արժանի էին հաղթանակի, ուղղակի ես նորից էլ պետք ասեմ մեր տղաներին շնորհակալություն, շատ մեծ բնավորություն կամք ցուցաբերեցին, ինձ թվում է դրանք առաջի կարևոր բաղադրիչներն են, որ մենք հասանք հաջողության։ Այո, հարկադրաբար էր, երրորդ խաղն է, արդեն մենք մեծ կորուստներ ենք ունենում, 5 ֆուտբոլիստ վնասվածներ են ստացել, մեր Արթուր Քարտաշյանը երկրորդ խաղն է բաց թողնում, տեղին էր, որ շատ է դրա համար արդեն մեր կենտրոնական պաշտպան ունենք մենակ Շախնազարյան Արամը, դրա համար խնդրեցինք Կարլեն Մկրտչյանին, որը ինձ թվում է գերազանց կատարեց, ընդհանրապես Կարլեն Մկրտչյանը շատ լավ մարզավիճակում է։ Պարոն Գիտուտակնց, այս հաղթանակից հետո ստեզ Փիմիկին շանսեր ունի եղել։ Չգիտեմ, Ավուսյակեն երևում է, որ շանսեր ունենք, բայց ինձ դուր եկավ, որ ֆուտբոլը, որ մենք փորձում ենք, այսօր մի քիչ ստացվեց, այն երկու խաղերը, որ չստացվեց, ինձ թվում է, այդ դաշտի խոտանն է, մեկ էլ այդ շանսերն է, որ մեր տղաների ձգտումը, ցանկությունը այնքան է մեծանում, որ մի քիչ շտապում են, մեր թիմն է երիտասարդը և այդ ավելին փոխանցումների խոտանը, բայց ուրախ եմ, որ այսօր, որ խաղը, որ փորձում ենք խաղալ, տղաները փորձեցին ու ստացվեց, իմ կարծիքով։ Վնասված ունեցող ֆուտբոլիստների վերաբերյալ որևէ նոր կարգություն կա, մասնավորապես Գևորգ Մանուկյանի ու Պետրոս Ավետիսյանի։ Ոչ, դեռ նրանք ճիշտ ասած, մեր մոտ արհեստական խոտածածկի վրա ենք մարզվում փետրվարի 24-ից, խնդրել էինք, որ մենք էլ մարզվենք բնական խոտի վրա, բայց այնտեղ ակադեմիայի այդ դաշտերը բոլորը ցաներ են, երկրորդը պարոն Հայրապետյանը ուշադրության կենտրոնում է պահում ազգային հավաքանի թեկնածուներին, հարցնում է նրանց մարզավիճակի մասին։ Ոչ, դրա մասին խոսակցություն չի եղել։ Շնորհակալություն։